Թուրքիայի Ուլուս թաղամասում խանութներ են կառուցում հայկական գերեզմանատան վրա։ Շինարարության ժամանակ նաև հայտնաբերվել են մարդկային ոսկորներ։ Թուրքիայի ճարտարապետների պալատի Անկարայի մասնաճյուղը բարբարոսություն և մարդիրավունքների ոտնահարում է համարել շինարարության շարունակումը։ Ըստ գիտական աղբյուրների, այս տարածքը եղել է հայկական և կաթոլիկ գերեզմանատուն։ Անօրինական փորման աշխատանքների ժամանակ հայտնաբերվել են մարդկային ոսկորներ, որոնք անատոլիական քաղաքակրթությունների թանգարանում հիմա ուսումնասիրում են։ Շինարարության շարունակումը մեծ անարգանք է անատոլիական հողերում բազմամշակութային նկատմամբ։ Սա բարբարոսություն է, մարդու իրավունքների ոտնահարում։ Թուրքիայի Մեջլիսում խնդրի մասին խոսել է հայ պատգամավոր Կարո Փայլյանը։ Պատգամավորը շրջակա միջավայրի և քաղաքաշինության նախարարից հետաքրքրվել է, ինչու շինարարությունը չի կասեցվել մարդկային ոսկորներ հայտնաբերելուց հետո, սակայն պատասխան մինչև հիմա չկա։ Կարո Փայլյանը փորձել է տեղում ծանոթանալ իրավիճակին, սակայն նրան թույլ չեն տվել մտնել տարածք։ Այստեղ հայերի գերեզմանատուն է եղել, այս հողերում ապրող հայերը արտաքսվել են այստեղից։ Անարգանքի են ենթարկվել ոչ միայն ապրողները, այլև մահացածները։ Այստեղ ապրած հայ ժողովուրդն իր սիրելիների նաղոթքներով թաղել է հանգչելու, այստեղ շիրմաքարեր դնելով, հիմա շիրինների վրա բետոն է լցվում, որ խիղճը կարող է ընդունել սա։ Հայ պատգամավորը հայտարարել է, որ շինարարություն անօրինական է, որովհետև համապատասխան թույլտվություններ չկան։ Կարո Փայլյանը պահանջել է րոպե առաջ կանգնեցնել անօրինական շինարարությունը։